երգը կոչվում է «Ճանապարհը սնկավ Թիֆլիս»։ Ձեզ համար երգում է Պետրոս Պետրոսյանը։ Դիմավորեք։ Կասեր Լեյլան, լսենք մեկնաբանությունները, հուսամ, որ դրանք կլինեն լավը, ինչպես միշտ, խնդրեմ Լեյլա, ասա, որ տղամարդ տղայա կանգնած բեմի վրա։ Ես արդեն ասել եմ դրա մասին։ Ինչ կլինի օրինակ։ Պետրոսը այստեղ սխալը ասել ստաբիլ է երգում, ինքը ամեն անգամ ստեղծագործական իր մոտեցումը ունի երգին, իրենով է անում երգը, իր կերպարի, իր զգացողության, իր աշխարի համար է սարքում այդ ամեն ինչը, դա շատ կարևոր է, ամեն երգիչ չի, որ կարողանում է այդ ամեն ինչը իրանով անի ու փոխանցի հանդիսատեսին, դա շատ դժվար է ինչ-որ մեկի կատարմամբ լսել և չկրկնօրինակել ու յուր խոսքը ասել, Պետրոսի մոտ դա իսկապես ստացվում է, երևի աստծու տվածել է, կարծում եմ, իհարկե ուսուցիչը շատ-շատ մեծ դեր ունի, բայց եթե չլինի այդ աստծո առաքելությունը, կարծում եմ, որ այդ չես կարող ստանալ, որքան էլ որ ուսուցիչը ուզի, ինչ ասեմ, ինչ-որ հետաքրքիր Թիֆլիսը էլ կար մեջ, ես
չգիտեմ, սխալ եմ, ճիշտ եմ, բայց քանի որ ես Թիֆլիսի ծնունդ եմ, այդ հողի ջրի զգացողությունը զգացի մեջը, այդ ընդերի այդ զգացողությունը զգացի, որը էլի շատ յուրահատուկ էր ու ես զարմացա այդ իմաստով, այնպես որ ամեն անգամ ինձ հիացնում ես, Պետրոս ջան, շնորհակալ. Պետրոս ջան, բանա պատահել, տխուր ես, չէ, ինչ լավա, Մխիթար, խնդրեմ. Ես կրկին անգամ համոզվեցի այսօր, մեկ անգամ ևս ավելի շուտ համոզվեցի, թե ինչքան կարևոր գործ ենք անում մենք բոլորս ժողովրդական երկիչ նախագծի շրջանակներում. Այո, եւ անում ենք ամբողջ հայության համար, սա չի արվում հեռուստաընկերության համար, չի արվում որևէ մեկի համար, բրավո շանթ հեռուստաընկերությանը, որ կարողանում է այսպես մի քանի քայլ առաջ տանել եւ նորովի ներկայացնել հայկական ժողովրդական երգը։ Իհարկե, կներեք, խնդրեմ. Ես այս պահին հիշեցի մեր մեծ ջիվանու Մարկարայի խոսքերը. Կապիկն էլ լավ պարկը խաղա, բնավ երբեք մարդ չի դառնա, բազում երգիչներ կան հիմա, ագրավը շատ, սոխակը քիչ։ Ես ուզում եմ Պետրոսին շնորհավորել, շնորհավորում եմ Պետրոս ջան, շնորհավորում եմ քո ինքնատիպության համար, քո գեղեցիկ կատարման համար, եւ ես վստահ եմ, որ դու վաղը պետք է լրացնես այդ փոքրաթիվ սոխակների շարքը։ Այսքանը շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Ինչ լավ է, չէ, երբ որ ամեն ինչ լավ է, չէ, ապրես, պահիր, եթե կարող ես, խնդրեմ, պարոն Ալթունյան. Ես էլ նույն կարծիքի, շատ լավ էր, եւ նույնիսկ գիտեք են Լելայ ասած Թիֆլիսի հոտը, որ ասես, այն պոզով գինի բանն էլ ձեռքին ես պատկերացրեցի, գիտես, այն որ խմում են պոզով, բայց ափսոս, որ կռունկների մասին էր խոսքը, այդ պոզը չի ասում շատ, բայց երկեցողությունը լավն էր, ապրես, շնորհակալ եմ։ Պետրոսի օգտին կարող են քվեարկել բոլորը, եւ թիֆլիսահայերը, եւ գյումրեցիները, նրա հերթական համարն է 04, գնա Պետրոս ջան։